Մենք չենք արտադրում մեքենաներ, մենք ապրում ենք դրանցով։ Ահա այս կարգախոսով առաջնորդվելով շուրջ 1.5 դար արդեն մեքենաշինության ոլորտի առաջատարներից մեկի Opel ընկերության ապրանքատեսականին հասանելի է արդեն հայ մեքենասերներին։ Multimotor սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության նախաձեռնությամբ Հայաստանում բացվում է Opel-ի պաշտոնական ներկայացուցչությունը։ Բացման հանդիսավոր արարողությանը մասնակցում է նաև Գագիկ Ծառուկյանը, ով Հայաստանի Հանրապետությունում Գերմանիայի արտակարգ և լիազոր դեսպան Hans Jochen Schmidt-ի հետ ազդարարում է ներկայացուցչության բացման մասին։ Հայ սպառողներն այսուհետ կարող են ձեռք բերել Opel-ի ամբողջ ապրանքատեսականին, իսկ սրահում ներկայացված են ամենավերջին նմուշները։ Դրանցից երկուսը հենց բացման արարողության ժամանակ են ներկայացվում հյուրերին, արժանանում բարձր գնահատականի։ Opel-ի հայաստանյան ներկայացուցչությունն առաջարկում է էքսկլյուզիվ ապարիկային պայմաններ 3 տարի ժամկետով և 100 000 կիլոմետր վազքի երաշխիքային սպասարկում։ Նախաձեռնության հեղինակների խոսքերով ներկայացուցչության հիմնումը բազմաթիվ խնդիրներ է լուծում։ Ամենակարևորը վստահությունն է, որ կա մեր երկրում էլ բացվեց այսօր այս խանութը գերմանական մեքենաները, և հիմնականում ենք ամեն մեկը պետք է կարողանա իր ներդրումը իր երկրում ներկայացնել, որը դա և վստահություն է, և հավատ է, զարգացում, բարեկեցում, բարգավաճում։ Սա իհարկե նոր աշխատատեղեր բացվեց։ Ներկայացված մոդելներն աչքի էին ընկնում տեխնիկական կատարյալ նկարագրով ու դիզայնով։ Ոլորտի առաջատարներից մեկի Opel-ի սիրահարների համար նախաձեռնության հեղինակները նաև յուրօրինակ անակնկալ են նախապատրաստել։ Քանի որ Opel-ի այդ ֆիրմայի 150-ամյակն է, այդ կապակցությամբ 10 օրվա ընթացքում մենք 10% ցեղ ենք անելու, ով ցանկանա մեքենա գնելու։ Ֆիրմայի ներկայացուցիչները հավատացնում են, որ հաշվի առնելով հաճախորդների նախասիրությունները, Opel-ում ձգտում են շարունակական բարելավման։ Մենք ամեն օր զարգացնում և կատարելագործում ենք մեր մեքենաները, առավել ժամանակակից, առավել հարմարավետ, առավել անվտանգ ու դինամիկ դարձնելով դրանք։ Գնի և որակի կատարյալ համադրությամբ ներկայացող այս ավտոմեքենաները շատ արագ իրենց տեղը կնվաճեն մեքենաների սպառման հայաստանյան շուկայում, ամփոփում են ընկերության պատասխանատուները։ Իվետա Տոնոյան, Աշոտ Համբարձումյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։